Ben kaçan tam otasını okumdum. Otasını alıp bedekten araştırdım kadarıyla terörlerin ve darinlerin taşkım kaçan tamın dersin. Hiç yok için gösterilen kalp tutunan, yek olsun kaçan tamın dersin. Yes, avya teknik brigadirim aşkatır. İnkına tiri bir aşkatan kadarıyla zamanla aşağıni verilsin gelin çaz. Gülüksüz yer konkan bir halterin. Görüş et o epilepsi araştırılın mod. Taşları Moskova'ya gönderilir buzmanı. Որից հետո հիշողությունս կորցրեմ գողապտուտն եմ երկրորդ քարքարշան թեմ դարձել այն մարդիկ օթալշունները ավիաճեխնիկները ավիաինժեները օքեր պետական առաջադրանք կատարելով տարիների ընթացքում հաշվանդամ դարձել պետությունը պարտավորը դեր կանգնի վճարի փոխհատուցում 2006 թվականի սեպտեմբերի 1-ին արգելեցին փոխհատուցման վճարումը որից հետո մենք հաշվանդամներս պահանջում ենք վերականգնել փոխհատուցման վճարումը վերականգնել մեր իրանք որպեսզի մենք ստանանք մեզ հասնում փոխհատուցումը մենք հաշվատամներս 120-ից ավել մարդ են գերել, որից մնացել են 55 մարդ։ Մարդիկ մահացել են, մարդկան ձեր փոշկավոր դեղորայ գնել։ Մենք հաշվատամներս սովետական կարգերով կստացել ենք փոխհատուցում։ Հայաստանը դարձել առանձին հանրապետություն, ստանում ենք փոխհատուցում։ 2006 թվականի սեպտեմբերի 1-ին արգելեցին փոխհատուցման վճարումը։ Մենք հաշվատամներս պահանջում ենք վերականգնել փոխհատուցման վճարումը, վերականգնել մեր իրանքը, որպեսզի մենք ստանանք մեզ հասնող փոխհատուցումը։ Իսկ ասեք, դուք այսքան դիմում եք վարչապետին, կառավարությանը, նաև նախագահին, գիտեմ, ձեզ ինչ-որ բան առաջարկել են, մի ժամանակ ասում են, ինչ-որ տարածք պետք է վաճառեն ձեզ տարածքում, հա, տարածքը միշտ խոսք են տալու, կվաճառենք, կտանք, կվաճառենք, ոչ մի տար բան բարի գործ չնա։ Այսինքն մինչև հիմա ինչ դուք սկսել եք այստեղ հավաքվել։ Արդեն 9-րդ տարին է շարունակ մենք պայքարում ենք։ Ոչ մի առաջ հանրապետության հարաբերակ մենք ցույց անում, բարամեն մետրոն մենք ցույց անում, բայց ոչ մի դրական պատասխան չեն անում։ Մինչև հիմա ոչ մի բան, ես տղա եմ կորցրել Իրանում։ Ինքնաթիռը վթարվել է։ Ուղարկել էին աշխատանքի ինքնաթիռի անձնակազմի հետ միասին։ 2001 թվականի մայիսի 17-ին վթարի ենթարկվեց։ Նշանակեցին օրենքով սահմանված աշխատավարձի 40%-ը կերակրողին կորցնելու համար, կան երեխաներ, ծնողներ, մի քանի տարի, մի 3-4 տարի վճարեցին, դրանից հետո արդեն քանի տարի է չեն վճարում, բողոքում ենք։ Ես այսօր արդարադատության նախարարին դիմեցի, որ ես տղա եմ կորցրել, պատասխան տուր, քանի տարի է ես բողոքում եմ։ Ինձ ասում է իմ իրավասության տակ չի գտնվում, բայց այն ժամանակ, որ գույքը վաճառում էին, թավանեցին, որ չհասներ մեզ, այսօր վաղուրն ասում է իմ իրավասության տակ չի գտնվում, ում դիմեմ, Ադրբեջանին, թե Իրանին, արդեն համբերության բաժակը լցվել է, 77 տարեկան կին եմ, ես արդեն 7 տարի կանգնում եմ պլակատով, այստեղ ես Սերժի դիմաց, հարցին լուծում չեն տալի, խապում են, ամեն ինչը խապելով է։